Այն ամենն, ինչ կամենում ես քեզ, կամեցիր դիմացինիդ։ Աստվածաշնչյան այս կանոնը մեր քաղաքացիներից շատերի կարծիքով չի տեղավորվում ամանորյա մաղթանքներում ու ցանկություններում, ուղղված իրենց ընտանիքներին, երկրի իշխանություններին ու ընդդիմությանը։ Եվ այսպես, իրենց և ընտանիքների համար մեր քաղաքացիներն առաջին հերթին մաղթում են. Առողջություն կարևոր է։ Առողջություն, խաղաղություն, բարօրություն, երջանկություն, շատ փող։ Խաղաղություն, առողջություն ամենակարևորը։ Երջանկություն, հաջողություն, առողջություն, բարեկեցություն, հաջողություն, երջանկություն ու շատ-շատ ծիծաղ։ Առողջություն, խաղաղություն։ Առողջություն, հաջողություն։ Հաջողություններ։ Հարցման մասնակիցները դժվարանում են կանխատեսել, թե 2012 թվականի վիշապն ում կժպտա՝ ընդդիմությանը, թե իշխանությանը, սակայն մեկ հարցում նրանք համոզված են՝ անհրաժեշտ է համախմբվել հանուն ժողովրդի բարօրության։ Իսկ դրա համար ի՞նչ է պակասում մեր իշխանություններին և ընդդիմությանը։ Թող խելքի գան, որ մի քիչ ժողովրդի մասին մտածեն, ընդդիմությանը նույնպես։ Ցանկանայ խաղաղ համագործակցություն։ Որ հաշտվեն վերջապես, համերաշխություն։ Երկխոսություն։ Որ արդարություն է, թող նաև կատարվի։ Որ իրար հետ համերաշխ լինեն և կարողանան մեզ տանեն ճիշտ ուղով։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, Այբ։